Գիշերվա ընթացքում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է ճակատային գծի բոլոր ուղղություններում։ Թշնամի շարունակել է բացի պաշտպանության բանակի դիրքերից հրթիռահրետանային կրակի տակ պահել նաև խաղաղ բնակավայրերը։ Քաղաքացիական բնակչության շրջանում կան տուժածներ, հայտնում է պաշտպանության բանակը։ Կեսգիշերից հետո թշնամական դիվերսիոն խումբը փորձել է հաջողության հասնել Շուշիի ուղությամբ, սակայն հանդիպելով բանակային ստորաբաժանումների և կամավորների կազմակերպած դիմադրությանը և կրելով մեծաթիվ կորուստներ հետ է շփվել։ Ներկապահին հայտնաբերված թշնամական խմբի շրջափակման ու ոչնչացման գործողությունները շարունակվում են։ Օպերատիվ մարտավարական իրադարձությունը ճակատային գծի ամբողջ երկայնքով վերահսկում են ՀԲ ստորաբաժանումները։ Շուշիի ուղությամբ իրականացվում են ադրբեջանական խմբի շրջափակման և ոչնչացման գործողություններ, հայտնում է պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Իտալիայի ռեգիոն Լոմբարդիան առաջինն է, որ ճանաչեց Արցախի Հանրապետության անկախությունը, հայտնում է Իտալիայում Հայաստանի դեսպանությունը։ Վիեննայում տեղի ունեցած ահաբեկչության պատասխանատվությունն իր վրա է վերցրել Իսլամական պետության ահաբեկչական խմբավորումը, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Այս պահին ԱՄՆ նախագահական ընտրությունների ելքի վերաբերյալ դեռևս ոչինչ պարզ չէ։ Թրամփն առաջատար է այն նահանգներում, որոնք նրան կարող են ապահովել ընդհանուր առմամբ 170 ընտրիչ ընդհանուր 295 ընտրիչից։ Բայդենն առաջատար է այն նահանգներում, որոնք կապահովեն նրան 39 ընտրիչներով, հայտնում է Fox News-ը։